Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աջարաբեց կետեյը։ Բեմը ինձ համար արտահայտվելու միջոց է, էմոցիաները արտահայտելու ու բոլորի համար, կարծում եմ, բեմը արտահայտելու միջոց է, կախված է նրանից, ով ինչ է արտահայտում։ Բոլորս ազատ ենք, կարևոր է այդ ազատությունը ինչպես ենք օգտագործում։ Ես օգտագործում եմ սեր քարոզելու մեջ, գուցե մյուսը ատելություն, գուցե մյուսը, չգիտեմ, ինձ համար առաջնահերթ, նաև որպես քրիստոնյա, սեր քարոզելն է բեմի միջոցով։ Մեծացել եմ երաժիշտների ընտանիքում, այո, հայրս է երաժիշտ, չնայած հայրս 94 տվին, եթե չեմ սխալվում, մեկն էլ է Մոսկվա, ու ընտեղ է ապրել, Հայաստան այդ ընթացքում եկել է երևի մեկ կամ երկու անգամ, մայրս էլ է երաժշտասեր եղել, քույրս էլ է երգչուհի, այո, մեծացել եմ երաժշտասեր միջավայրում, միշտ սիրել եմ լսել, այն ժամանակ դեռ պլաստինկաներով, փոքրուց լսել եմ լավ երաժշտություն, այո։ Ես չեմ սիրում անջատել իրարից երգիչը ու երաժիշտը, որովհետև շատ սերտ կապված են իրար հետ։ Ես սկզբում, այո, ուզում էի դառնալ թմբկահար, դեռ որ փոքր էի, այդպես կացաներով, ինձ համար թմբուկները ընկերոջս հետ սարքել ու նվագում էինք, համերգներ էինք կազմակերպում Բաքում, նույնիսկ մի համերգ ես եմ կազմակերպել։ Երգելը ավելի շատ երկրորդական է ինձ համար եղել, գիթառ եմ նվագել եւ այդպես հետո, երբ որ կողքից լսում էին իմ երգելը, համոզեցին, որ երգելը ստացվում է ու սկսեցին նաև երգել։ Մի որոշ ժամանակ թողեցի թմբկահար լինելու երազանքը մի կողմ, դրեցի, սկսեցի ավելի շատ երգել ու գիթառ նվագել, բայց վերջերս հանդես եմ գալիս մի պրոյեկտով, որը կոչվում է Մարդ նվագախումբ, այդ ֆորմատով, որտեղ եւ նվագում եմ թմբուկների վրա եւ գիթարի եւ դաշնամուր եւ տարբեր գործիքներ։ Այդ ֆորմատով եմ վերջերս ակումբներում հանդես գալիս, արդեն աշխարհում ընդունված one man band Մարդ նվագախումբ, սիրում եմ ակումբներում ելույթ ունենալ, այդտեղ ուրիշ զգացողությունները, տարբերը մեծ բեմում ելույթ ունենալը եւ ակումբում ելույթ ունենալը, այնքանով որ ակումբում կարողանում ես շփվել անձնապես, այսպես ասեմ, հա, ավելի բոլորին տեսնում ես անհատապես, իսկ մեծ համերգների ժամանակ ամբող ես ավելի շատ տեսնում ու ամբողի հետ ես գործ ունենում։ Կոնկրետ երաժիշտը չեմ կարող ասել, որովհետև տարբեր երաժիշտներ տարբեր կերպ են վաստակում։ Իմ դեպքում, այո, ես նվագում եմ ակումբներում, տարբեր պրոյեկտների հետ եմ համագործակցում, ինքս գործիքավորումներ եմ անում, հիմնականում այդպես է, միայն երաժշտությամբ եմ ես վաստակում։ 17 տարեկանում, այո, ստեղծեցի Գոր և ընկերներ խումբը, այդ խմբով հիմնականում հանդես էին գալիս որպես cover band, այսպես են ասում, խումբ, որը ներկայացնում էր հայտնի երաժիշտների հայտնի ստեղծագործություններ։ Ես շատ եմ սիրել Queen, Led Zeppelin, Michael Jackson, Stevie Wonder, մի խոսքով այդ բոլոր, այսինքն այդ ժամանակա հատվածում, երբ որ Gore and Friends-ն էր, Gore եւ ընկերներն էր, մենք հիմնական rock ժանրում էինք հանդես գալիս, ներկայացնում էինք տարբեր Deep Purple-ից սկսած մինչև Metallica-յով բոլոր խմբերի երգերը։ Հետո մի պահ եկա, որ հասկացանք, որ երգեր են պետք, պետքա ստեղծագործել։ Ես իրականում երգեր չէի գրում, սկսել եմ գրել երևի 20 տարեկանում կամ 19-ը, եթե չեմ, 20։ Ընկերս ասեց, որ փորձի, փորձեցի, առաջի երգը գրեցի, մի քիչ շատ տարօրինակ երգեր, որտեղ այդտեղ
ինչքան հարմոնիայի, ես քանի որ երաժշտական կրթություն չունեմ, ես ուղղակի նվագում էի ակորդները, որը ինձ դուր էր գալիս, կպցնում էի իրար, ու այդպես երգեր ստացվում։ Առաջին քայլերը այդպես սկսեցի ու արդեն հետո սկսեցի ստեղծագործել։ Որ հանդիսատեսին մատուցեցինք, երևի թե Flyer երգի անունը, այդ ժամանակ Dorian's խմբով էինք, եթե չեմ սխալվում, այո, Fly-ի երգն է եղել առաջին երգը եւ նույնիսկ առաջին տեսահոլովակը եւ առաջին հայրեն երգը, որը ներկայացեցինք հանդրությանը եւ տեսահոլովակը, դա Ես կուլամ երգն էր։ Ու այդպես սկսվեց Dorian's-ի կարիերան։2013-ին այո մասնակցեցինք Եվրատեսելին, մեզ առաջարկեցին որպեսզի մասնակցենք Եվրատեսելին, համաձայնվեցինք, բայց ես ինքս առհասարակ մրցույթներ չեմ սիրում, ինքս ինձնով, գուցե շատ, այսինքն դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, դա ես չեմ ասում, որ օբյեկտիվ պետք է բոլորը այդպես մտածեն, բայց իմ կարծիքով ես չեմ սիրում մրցույթներ, այսինքն այդ պահը, որ դու հասկանում ես մեկից լավ պտի երգես կամ քո երգը պտի ավելի լավ լինի քանս մյուսինը, առհասարակ այդ մտածելակերպ ու առհասարակ գեղեցկության մրցույթ էլ չեմ սիրում, որովհետև չեմ կարծում, որ մեկը մյուսից, ճիշտ է ասել, որ մեկը մյուսից ավելի գեղեցիկ է կամ մեկը մյուսից ավելի լավ է երգում, ինձ համար կան աշխարհում կայացած երաժիշտներ, ովքեր մրցակցությունից դուրս են, ու չեմ կարծում Stevie Wonder-ը կուզեր մրցեր Sting-ի հետ, ասենք։ Իրանք իրար հետ շատ դեպքերում դուետներով են հանդես եկել, բայց այդտեղ դու մրցակցություն չես տեսնում։ Հաջողություն, դե հաջողությունը կարելի է համարել այն դեպքում, երբ որ հաղթում ես մրցույթը։ Մրցույթի դեպքում, էլ մրցույթի դեպքում հաջողությունը միայն կարծում եմ հաղթելու մեջ է։ Մեկի համար կարա լուրջ լինի, մեկի համար որ լուրջ այն իմաստով, որ շատ պրոֆեսիոնալ թիմ է աշխատում միանշանակ, բայց բուն իր պրոպագանդայի ու այդ շոուի հարցում ինձ համար լուրջ չի, որովհետև կոնկրետ իմ համար կան ավելի լուրջ բաներ։ Իրականում կա այնտեղ նաև պոլիտիչիսկի, այսինքն ինչ որ քաղաքական բան, որը ես հստակ չեմ կարող ասել, բայց տեղտեղ զգացվում է, որ ով ում ինչքան բալ տա, այդ բա, բայց կան հստակ այն դեմքերը եղել են պատմության մեջ, որ միանշանակ այնքան են առանձնացել բոլորի մեջից, որ այդտեղ ուղղակի 12 բալ չտալ ամոթ էր տվյալ արտիստին, բայց չգիտեմ, այդ փուլեր, որ անցանք ու չեմ էլ նայում, իդ կան արտիստներ, ովքեր որ քաղաքականացված են իհարկե, բայց կան արտիստներ, ովքեր ավելի մեծ ազդեցություն են ունեցել, ասենց ասեմ, իմ կարծիքով բոլոր կազմակերպությունները, ովքեր զբաղվում են արտիստներով, իրանք չեն առաջնորդվում ոչ քաղաքականություն, ոչ քաղաքական ինչ որ դիրքորոշումներով, ոչ իրանք առաջնորդում են առաջնահերթ իրենց համար դերը խաղումա տաղանդը, այսինքն իրենց համար շարժիչ ուժը դա տաղանդն է, անկախ նրան, անկախ գույնից, անկախ կողմնորոշվածությունից, քաղաքական եւ առասարակ նույնիսկ կրոնական, կարծում եմ խոսքը գնում է label կամպանիաների մասին, որոնք աշխարհում արտիստներ են արտադրում, հա, այսպես ժամանակ առ ժամանակ, իրենց համար գլխավոր շարժիչ ուժը դա տաղանդն է։ Չեմ կարծում, որ նայեն հայես ու չաշխատեն քեզ հետ կամ տեսնեն, որ դու սև ես ու չաշխատեն։ Եղել է, այո, ես մի քանի տարի առաջ համագործակցել եմ հաջողված պրոդյուսերի հետ, Սևամորտ պրոդյուսեր էր, ում հետ ալբոմ արեցի ու ինքը աշխատել է բավականին շատ լավ արտիստների հետ, օրինակ Ջո Ստոուն, Ռոբի Ուիլյամս եւ էլի շատ արտիստների հետ մենք ալբոմ արեցինք, իհարկե
պրոֆեսիոնալ պրոդյուսերի հետ աշխատելը երաժշտական պրոդյուսերի, գիտեք, արտասահմանում այդպես բաշխված են, հա, պրոդյուսեր մենեջեր կա, կա երաժշտական կոնկրետ պրոդյուսեր, կա agent, կա մի խոսքով ամեն մեկի իր նեղ մասնագիտական գործով զբաղված, կոնկրետ ես աշխատեցի հենց երաժշտական պրոդյուսերի հետ, շատ հետաքրքիր էր աշխատել նման պրոդյուսերի հետ, որտեվ ես հասկացա իրոք պրոդյուսերի դերը արտիստի կյանքում, պրոդյուսերը դա այն անձն է, ով քեզ գուցե ավելի լավ է տեսնում, քանց դու ինքդ քեզ, այսինքն դա առանձին տաղանդ է, որը տրված է մարդուն, տեսնել արտիստի մեջ այն, ինչը որ գուցե արտիստը ինքը չի տեսնում, ու ինքը քո սեփական ականջն է կողքից գուցե շատ ավելի ուժեղ է լսում ու տեսնում այն, ինչ որ դու ինքդ ես քո մեջ տեսնում ու լսում։ Այս պահին չէ, այս պահին դեռևս Հայաստանում է, Հայաստանում եմ համագործակցում, այդ ալբոմը ավարտվեց ու իր ճանապարհը այդպես կարելի ասել կիսատ մնաց, բայց ալբոմը պատրաստ ավարտվել է։ Ինչ վերաբերվում է համագործակցություններին, այս պահին միայն համագործակցում եմ project LA-ի հետ, եւ կողքից տարբեր եւ իհարկե հա Սամվել Մինասյան երաժիշտ կա, ում ավստրալահայ երաժիշտ է, ով գրում է երգեր, ես իր գործերն եմ գործիքավորում եւ երգում։ Այդպես դեռևս արտասահմանցիների հետ համագործակցություն այս պահին դեռևս չկա։ Մի երգի վրա եմ աշխատում այս պահին, որը գրել եմ ես, հոգևոր երգ է, ու շուտով պրեմիերա կլինի, այո, տեսահոլովակը նկարահանվել, շուտով կլինի պրեմիերա։ Դեռևս եւ իհարկե Project LA-ի հետ շարունակում ենք համագործակցությունը, նոր երգեր, նոր տեսահոլովակներ կլինեն, համերգներ կլինեն։ Հոգևորը շատ մեծ մեծ տեղ այն կյանքում զբաղեցնում, ես երևի թե 3 տարի է, ինչ դարձել եմ քրիստոնյա, ժամանակին, այո, ես ապրել եմ այնպես, ինչպես ուզել եմ, ու հիմա էլ ապրում եմ այնպես, ինչպես ուզում եմ, ուղղակի գիտակցությունս է փոխվել, ինձ համար հոգևոր կյանքը այս պահին շատ մեծ դեր է խաղում, չնայած որ հիմնականում հանրության մոտ, երբ որ դու ասում ես դու քրիստոնյա ես, մարդիկ մտածում են դու կամ դատավոր ես, կամ ինչ-որ ինկվիզիցիայից ներկայացուցիչներից մեկն ես, կամ խաչակրած արշավանքներից, մտածում են, որ ինչ-որ մեկին պետք է դատես պարտադիր, բայց հակառակը թող բոլորը իմանան, որ քրիստոնյայի ամենակարևոր առաքելությունը դա սիրելն է։ Չեմ ուզում նշել, որ ինչ-որ եկեղեցու հետևորդ եմ, ես ամենակարևորը, որ հետևում եմ Աստվածաշնչին, ուղղորդվում եմ Աստվածաշնչով, ինձ համար ամենակարևոր ավտարիտետը, ասենց ասած, Աստվածաշնչը։ Կյանքը փոխվելն է առիթը, որովհետև կյանքս փոխվեց, ես ամուսնացա, ավելի սկսեցի լուրջ կյանքին վերաբերվել, երեխա ունեցա, արդեն 5 տարեկան է երեխաս, անձնական վերաբերումներն էր տարբերությունը, ես երգ գրեցի հենց, երբ որ իմ կյանքում այդ եղավ հաջողությունները, հա, որ պետք է համագործակցեի այդ արտասահմանցի պրոդյուսերների հետ, ես որոշեցի երգ գրել ու շնորհակալությունս հայտնել Աստծուն, ով որ այդ հնարավորությունը ինձ ընձեռեց, ու այդ տեղից հետո ես սկսեցի ապրել այդ կյանքով, իմ կյանքում շատ բաներ փոխվեցին, անձնական վերապրում է, դա գիտեք ինչ, բոլոր քրիստոնյաները ինձ թվում է կհասկանան, քրիստոնյայի կյանքում պարտադիր որ ինչ-որ տեղ հաճախ, պարտադիրը առհասարակ հաճախել, այո, շփվել քրիստոնյաների հետ, բայց պարտադիր չի, որ ինչ-որ մի տեղ, մենք, ես կարծում եմ, որ ժամանակն է եկել, որ քրիստոնյաները պետք է համախմբվեն, իմ կարծիքով, ժամանակ կար, որ մտածում էի դերասան դառնայի, հումորի ավելի շատ ասպարեզի դերասան, որտեվ շատ էի սիրում Ջիմ Կերին, ու ես ինքս շատ սիրել եմ պարոդիաներ անել, բայց հետո փոխվեց, չէ, հասկացա, որ ավելի լավ է երաժիշտ լինել, որտեվ սա է իմը։ Հիմնականում դե ընտանիքիս հետ եմ անցկացնում ժամանակը, երաժշտությունը շատ ժամանակ ախլում ինձնից, այսինքն թեկուս համակարգչի առաջ շատ եմ աշխատում, ասենք ինչ-որ երգ գործիքավորում կամ
եւ այլն դա բավականին ժամանակատարա, նույնիսկ հնարավոր է 8 ժամ ես նստեմ հենց համակարգչի առաջ ու աշխատեմ։ Մի որոշ ժամանակ զբաղվում էի սպորտով, գնում էի մարտարվեստի, որը կոչվում է Jeet Kune Do, որով զբաղվել է հենց Բրյուսելին։ Մարտարվեստով էի զբաղվում, հետո 1 տարի զբաղվեցի, հետո ժամանակի խնդրի պատճառով էլ չզբաղվեցի, հետո հաճախում էի սպորտային ակումբ, ֆիթնես, լող։ Փոփոխությունները երևի թե պետք է մասնագետները դրա մասին ասեն, այսինքն այն մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ շատ սուզված են ու տեսնում են այդ փոփոխությունները, այսինքն ես այդ սիստեմի մեջ չեմ, որ հասկանամ կոնկրետ ինչերա փոխվել, այսինքն բյուջեի հետ է դա կապված, թե ես այդ ամեն ինչը չեմ հետևում դրան, բայց ինչը որ տեսնում եմ, տեսել եմ ասֆալտները, որ բավականին շուտ-շուտ են փոխում։ Ուրիշ փոփոխություն, վատ փոփոխությունների մասին էլ կարող եմ ասել, որ ատելությունը շատացել է, սերը պակասել է։ Ու ես չեմ դա ուզում ասել, որ կապված է քաղաքականության հետ։ Դա կապված է մարդկանց հետ, որ շատ ավելի շատ կուզեի, որ սերը շատանար, մարդիկ իրար սիրեին, հարգեին, ամենակարևորը հարգանքն է պակասել միմյանց նկատմամբ, ու կարծում եթե նույնիսկ ուզում ես մեկի մասին կարծիք ասել կամ առհասարակ ինչ-որ մի բանի մասին կարծիք ասել, կարծում լավ պետք է տեղեկացված լինես այդ բանից, եթե ես ձեզ լավ չեմ ճանաչում, ես չեմ կարող ձեր մասին կարծիք կազմել, կարծիք ասել կարող եմ կազմել, բայց հստակ ասել, որ ձեր այս շարժումը դա նշանակում է, որ դու կոմպլեքսավորված մարդ եք, դա սխալ է։ Ու մեր մոտ այդպիսի բաներ շատ եմ տեսնում, որ մարդուն լավ չճանաչելով սկսում են կարծիքներ ասել, ու առհասարակ թեկուս քաղաքականությունից, ես ուզում եմ լինել այն քիչ մարդկանցից, ով ասում է, որ ես դրանից չեմ հասկանում։ Բոլորը մեր մոտ հասկանում են քաղաքականությունից, կարելի ասել, ես չեմ հասկանում, որովհետև ժամանակ երևի թե չունեմ հասկանալու։ Դա իմ, այո, ես ուզում եմ զբաղվել ինքս ինձնով, ու հորդորում եմ, որ մնացածը զբաղվեն իրենք իրենց գործով, ոչ թե ուրիշների գործով։ Ավելի լավ է դու ստեղծես ինչ-որ բան, քան թե մտածես ով է լավ ստեղծում։ Եթե ուզում ես լավը ստեղծել, դու ստեղծիր առաջինը, ոչ թե մտածիր նա լավ է ստեղծում, թե վատ է ստեղծում։ Նույնպես մշակույթի մեջ կուզեմ այդ սեր հասկացողությունը շատանա։ Երեկ մասնակցում էի մի համերգի, որտեղ երգում էի սահմանափակ կարողություններով մի երեխայի հետ, շատ տաղանդավոր, ու մի քանի արտիստներ հետ, այդպես համերգ էր կազմակերպվել սահմանափակ կարողություններով մարդկանց հետ համագործակցություններ, այ նման բաներ կուզեմ շատանան, որտեվ իրենք այդ մարդկանց նայելով հասկանում ես, որ շատ անգամ մենք ունենք ինչ-որ կարողություններ, բայց սիրել չենք կարողանում, իսկ այն մարդիկ, ովքեր ունեն սահմանափակ կարողություններ, գուցե, չգիտեմ, մեկի մոտ ինչ, ամեն մեկի մոտ տարբեր է խնդիրները, բայց սիրելու մեջ չունեն սահմանափակում։ Մի շատ լավ անձնավորություն կա, Նիկ Վուիչիչի անունը, իրան շատ եմ լսում, շատ եմ նայում, հետևում եմ, ով չունի ձեռքեր, չունի ոտքեր, բայց կյանքում չունի սահմանափակում, ինքը ամեն ինչ անում է, սիրում է, ավետարանիչ է իմիջայլոց, ու հասկանում ես, որ ամենավատ հաշմանդամությունը դա մենտալ հաշմանդամությունն է, որովհետև կարող ես սահմանափակ կարողություններով սիրել այնպես, որ ասենք մենք չենք կարողանում անել դա։